Շտաբի տեղը գիտենք մեր։ Հարգելի Փաշինյան, ուզում ենք Ոտի տակ ուշադիր, ոտի տակ։ Երեխեք ջան, քարտեզ։ Լավ եք։ Պարոն Пашинян, Ջան։ Здравствуйте. Здравствуйте. Я хочу сказать, вы история нашей Армении. Спасибо Мы большое. Будем до конца на выборах стоять. Спасибо, спасибо. Барон Пашинян, до конца будем стоять, у вас 100% шансов. Никол վարչապետ был и будет. Спасибо, спасибо. Պարոն Փաշինյան, Հա ջան։ Вы, պարոն Փաշինյան, վարչապետ был и будет. Էլի դուր, էլի դուր, էլի դուր։ Հա, չենք հասցնի, չենք Երեխեք, երեխեք։ Հարգելի վարչապետ, ուզում ենք մենք նկարեինք։ Ջորջա, երեխուն զգուշ, զգուշ երեխուն։ Երեխուն զգուշ։ Երեխուն զգուշ։ Եկեք ձախով։ Ձախով ենք գնում։ Ահա, ահա։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան, բարև ձեզ, բարև ձեզ։ Եղավ, եղավ։ Թիվը մոռացել է։ Քարտեզ են։ Քարտեզ։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան, բարև ձեզ, բարև ձեզ։ Հաջողություն ձեզ։ Քարտեզ, եղբայր, քարտեզ, շնորհակալ եմ։ Լավ եղեք, էլի տվեք քարտեզ։ Պարոն վարչապետ, կարելի է երեխեքի հետ նկարվենք։ Եղբայր, որ կանգնեցի նկարվելու, երկար եմ կանգնելու, այդքան ժամանակ չունենք, կներեք, հետո, ուրիշ առիթով։ Որտեղ ա բա։ Կարմիր տրոտուարը։ Բարև ձեզ, ժողովուրդ։ Բարև ձեզ։ Եկեք երեխեք, քարտեզ։ Նկարվել չեք, որ կանգնեցի կկանգնեմ։ Քարտեզ, եկեք քարտեզ վերցրեք։ Թող գա։ Արի եղբայր, զգուշ։ Ավտոբուսները մոտենում են։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Մի հատ բրոշկա դրեք։ Հաճույքով։ Ով չունի, բա, էս ինձ ռոյալով բանով, բարև։ Քարտեզ։ Ունեք քարտեզ։ Դուք ունեք, եղբայր։ Պարոն վարչապետ, ինձ 3 հատ տվեք էլի։ 3 հատ։ Ապրեք շատ։ Բարև, եղբայր։ Էս ինչ լավ տեղ է։ Չէ, դե պետք է շարժվենք արդեն, ժողովուրդ ջան, ժամանակի խնդիրն։ Չէ, դե այսքան ժողովրդին էլ ինչ սուրճ, բարև ձեզ։ Լավ եք։ Մոտենան ավտոբուսները ու գնանք։ Ուրա, պատրաստ է արդեն։ Այո, 2 րոպեից։ Մինչև նստեք պատրաստ։ Լավ չէ, նստելու բան չկա, սենց ոտի վրա կխնեմ։ Կա մի հատ նկարվենք։ Հա, դե նկարվենք, ոստեղ ենք։ Լավ, ապրեք շատ։ Ահա։ Ան։ Էլի ինձ էլ էլի նկարի։ Վարչապետ եւ հա, լավ, լավ, լավ։ Ես էլ առիթից օգտվում եմ։ Ժամը ոնց է։ Ինչ է։ Չէ, նկատի ունեմ գրաֆիկը։ Հա? Չէ, բայց գրաֆիկից հետ ենք, առաջ ենք, նորմալ ենք։ Նկարեք։ Ես կարող եմ նկարել։ Նկարվի, Էդվարդ ջան, ինչ խնդիր։ Առանց շաքարի հա, չէ՞ սուրճը։ Հա, լավ էր, լավ էր, լավ էր։ Շնորհակալություն։ 5:25-ից պետք է լորի Հա, դա Դե նստել էստեղ կնստեմ, ինչ առանձին տեղ դրել եմ էստեղ։ Իրար հետ կնստեմ։ Սուրճից իհարկե չեմ հրաժարվի, նստեք։ Թող Եթե չկամ լավ, կամ լավ չկան, կամերան հստակ չհայտնվեն։ Փաստորեն ոչ միայն սուրճ։ Էս Տաշիրի խնձոր ա, բայց վահ։ Սուրճ ենք պայմանավորել։ Յա գիլասն էլ հասել ա փաստորեն։ Ով կմտածեր, որ այս տարվա առաջին գիլասի հնարավորություն Տաշիրում առնեմ։ Տաշիրում միրգ աճում ա։ Միրգ աճում ա։ Տանց խնձոր մաքսիմում։ Բայց չէ, արդեն սկսվել է, այն մնացածն էլ է։ Հաջորդ իսկական սուրճը բերեք էլի։ Սուրճը կեպի։ Մենք ձեզ զբաղեցնում ենք։ Զբաղեցնում ենք, որ շատ գնաց։ Խաբեցին, է, ասցին 2 րոպե սուրճը։ Դա ուրեմն այս տարվա գիլասի նուբարը անում ենք բանում, Տաշիրում։ Ամենասպասելի կոմբինացիան է, էլի։ Առաջին գիլասը Տաշիրում։ Ձեզ օգնեմ։ Նստեք։ Համեցեք, նստեք։ Ասում եմ, ով կմտածեր, որ այս տարվա առաջին գիլասը Տաշիրում ենք ուտելու։ Черешня չէ՞։ Լավ էլ քաղցր է։ Դե գիլաս է, Հայաստանի գիլաս է։ Սուրճ, ժողովուրդ, սուրճ։ Այս սենց եք անում, որ քարոզարշավի ընթացքում Գրաֆիկից հետ չեք Արամ, էս էս տարվա։ Խուդացյանը պետք է ասի ու մարզպետ ուր են։ Տարի աճել, հա։ Նկարվում է։ Ճարել ենք։ Հատուկ էս։ Ուղղակի եփում է։ Նկարվում է, բավական։ Մի հատ Խուդացյանին հարցրեք էլի ուշանում են, թե չէ։ Ուշանում են, թե չէ։ Ասեցին չենք ուշանում։ Դե հիմա ես մեղավոր չեմ, ժողովուրդ։ Ինձ դավադրաբար չաղացնում են։ Ես գայթակղության չեմ։ Ես գայթակղությանը չեմ դիմանում։ Գրում են, քարտեզ կվերցնես, քարտեզ կվերցնես։ Նա դրա համար եք մեզ ստեղ պատանդ եք վերցրել, որ մինչև քարտեզ չտաք չեք բաց թողել, չէ՞։ Պրյամ որ տեսել են, ուզում են։ Ներողություն, կարող եմ ձեզ միջամտել, նանակ կարող եք տալ, հա։ Հա, Ջոն ջան, այն որ ինձ ասեն, Գաղտնի բաներ եք խոսում։ Ամեն ինչ գաղտնի բան խոսում։ Հա, չէ, չէ, հա։ Միրզյանից հետո արդեն։ Գաղտնի չի, բայց հրապարակային չի։ Լավ, դա երբ անես։ Չի, չի։ Արեք, կարող մի փոքր տալ։ Աղբերը աղբերը խաչել sense ասեմ։ Հա։ Սիսակ տեղ կա մի։ Չէ, սպասում տնամ մյուս ախորը կարող եմ։ Պարոն վարչապետ, Արի, արի։ ռոկի միացրեք քարտեզը։ Ասա այնտեղ։ Սա։ Մուկը։ Բարև։ Այդ մուկը, այդ, այդ։ Սա։ Հեսա, հենց հիմա փոխանցեցի։ Եղավ արդեն։ Սիսակ ջան, բեր ասի։ Սիրա։ Ո՞վ է, ո՞վ է, ո՞վ է պատգամավորներին սենց ուշադիր ոնց որ ես էլ ասա, էլի։ Էլ ում տամ պատգամավորներից տորտ։ Մենակ պատգամավորներին է տորտը։ Կաշառում են։ Անի ջան, Ուրիշները ընտրողին է կաշառում, պատգամավորին։ Այսօրվա ձայնագրությունը ստեղին վերաբերյալ է, էլի։ Հրապարակ։ Կաշիրը տեսա ուղղակի տեսանյութում։ Ահա, սուրճն եկավ։ Սուրճն եկավ։ Խուդացյանին հարցրինք ժամի մասին, Լևոն, ժամի 15:20։ Արայք, կարող ես մյուսն կիսվենք։ Այդ շատ լավ։ Չէ, էս էլ էր, որ ես կերա, էս էլ է շատ լավ։ Այ մի էս մյուսը հետ։ Արի, արի, արի։ Սիսակ, ապսետ է, Սիսակ։ Հա, կոֆե խմում կամ։ Հա, մի արի։ Ո՞րն է ասում ես էլի։ Այս շատ լավ է։ Նա, էլի ինչ ասում ես։ Շնորհակալ եմ։ Լավ, տպավորություն ոնց է, տպավորություն։ Լավ, շատ լավ։ Ի դեպ լրագրողներից մեկը պատմում էր, որ մինչև մեր գալը այստեղ հարցումներ է արել, ու ասում է զարմացա, տենց ընդդիմադիր լրատվամիջոց լրագրող էր, ասում է զարմացա, որ բանը, այստեղ տենց արդյունք կարող լինել։ Մի 3-4 հոգի ասել է չեմ ասում եմ ընտրում, ասում է ու գերակշիռ մեծամասնությունը Նիկոլ Փաշինյան, ՔՊ, Նիկոլ Փաշինյան, ՔՊ։ Ասում եմ, մենք սպասում ենք, որ այստեղ տենց չէր լինի։ Ես քեզ ասեմ, այդ ընդդիմադիր լրագրողներն էլ են ՔՊ։ Դե դա վաղուց ասված է, աքսիոմա է։ Վերնատարով մեկը եկել է հակառակող պաստառի դեմը կանգնել, փակ է պաստառը, ասում մեջոքով փող են բաժանում, ասելու բան չեմ։ Հա, բեռնատարը դիմաց կանգնում է։ Բեռնատարը եկել, ասում է Կուրթանում նոր, հակառակորդի պաստառի դեմը կանգնել, այդ պաստառի տեսանելիությունը փակվել է, ինչ կասեք այդ կապակցությամբ։ Բայց ժողովրդավարությունը փող են բաժանում, դու ասելու բան չկա։ Ժողովրդավարությունը ինչ աստիճան ենք, չէ՞, հասցրել, նախընտրական պրոբլեմը, որ Ամոթից դուրս գանք պայքարից դրա։ Ամենաուժը հարցն է, ասում դուք քարոզարշավ էիք անում այստեղ։ Ուրեմն վատ եք արել, որ նորից եք քարոզարշավ անում այստեղ։ Ներկայացում եմ, մի արեք քարոզարշավ։ Կընտրեն, կընտրեն ընդդիմադիրներից։ Իրանք նենց են անում, էլի, իրանք քարոզարշավ չեն անում։ Ի դեպ, շատերը անգամ ծրագիր չեն ներկայացրել։ Ես երեկ իմացա, շատ ուժեր, 19 ընկերի մեծ մասը ծրագիր չի ներկայացրել։ Նո կհակ այդու չի դե։ Ահա, կան ուժեր։ Երեկ եմ իմացել, ես էլ զարմացա։ Ստեղ մեր մոտ է քարոզարշավ, գալիս են ամեն ինչ ստեղ երաժշտությունը միացնում, գնեմ, հետ գալու, գնում տները։ Իրանք։ Աստեղ։ Հաջորդ կայարանը Սվերդլով։ Երիտասարդական։ Իսկ այդ առնը ինչի է մնացել, ինչ է Դե շատ կան տենց համայնքներ։ Ալավերդիում երկու հատ։ Այդ ծանոթներին մեծ բաժակով եք տալիս, հա, սուրճ։ Տեղացիներին։ Չէ։ Ես եթե դեմ չէ 25 գումարը չէ, էլի վերևի հանդիպումը տեղափոխել 25։ Ոնց ասեք, բան, մարզպետ։ Դեմ չեմ, դուք տեղը ավելի լավ գիտեք, տեղի նրբությունները ավելի լավ գիտեք։ 21-ի Ես մտածում եի քայլեն քաղաքով, բայց նոր է քայլել, դրա համար ասում ավելի լավ է քայլելու տեղը մի բնակավայր նոր է եկել։ Հիմա Ստեփանավանյան շտաբի դեմը մեր թիմակցի տունն է։ Այն լրագրողներն նեղում են։ Իրանք չեն լրագրողներ։ Հիմա մենք եթեր Մենք միշտ եթերում ենք։ Reality show է։ Առավոտ ժամը Իսկ մի օր որ եթերում չլինի, ազգը կխառնվի։ Բայց խի պետք է չլինեմ եթերում։ Ինչ ունեմ եթերում չլինեմ։ Որովհետև այստեղ ուրիշ բան է պարզվում է, լսեք, այս շատ կարևոր ֆենոմեն է, որ կամ նախորդ իշխանությունը իրանք հաց չեն ուտում, իրանք ջուր չեն խմում, իրանք թեյ չեն խմում։ Իրանք խանում են, ոչ ծիծաղում են, ոչ լացում են, ոչ մի բան, իրանք բանն են։ Սկզբի հատվածում միկրոֆոնը անջատվել էր, կարող ասեք ում է, բայց հետո իրանք հաց չեն ուտում, կարող է։ Ամենակարևոր պահերի միշտ միկրոֆոնը անջատում է։ Հետո հետո ինձ գրում են, ասում են, «Այդ ինչ էիր ասում», ասում եմ, «Չհասկացա, այդ մարդիկ ուղ եթերից ինչ են անում», հետո բացում եմ, տենում եմ, սենց է։ Մեծաբանում երբևէ ՀՀ ղեկավար այցելել Ես այցելել եմ։ Մի քանի Բայց դե հիմա մեր դարտից դարձել են բլոգեր։ Ընդհանրապես ես այդ մի անգամ դրան անդրադարձել եմ։ Մենք մի ժամանակ քննարկում էինք եւ 20-21 թվականի այդ շրջաններն են, եւ մեզ թվում էր, թե մենք մեծ սխալ ենք գործել, ես հիշում եմ մեր այդ քննարկումները, որ իշխանության այդ բառն էինք օգտագործում, սակրալությունից զրկել ենք, որ բայց իրականում չէ, դա բան չի։ Էդ է ասում, որ Հայաստանում եւ ոչ միայն Հայաստանում շատ երկրներ կան, որտեղ նու պարզ է, խոսքը բառացի մասին չի, որտեղ ղեկավարները ոչ ուտում են, ոչ խմում են, կամ ասենք ենթադրենք ոչ ուտում են, ոչ խմում են, ոչ տխրում են, ոչ ուրախանում են, ոչ լացում են, ոչ ծիծաղում են, ոչ ջղայնանում են, ոչ մի բան չեն անում։ Իրանք ասենք մի հատ քարփինջի կոթողի նման միտեղ գցած են եւ իրանք կայացնում են, իրանք ճշմարտության աղբյուր են։ Բայց մեր իշխանությունը սովորական մարդկային իշխանությունն է, որին հատուկ է մարդկային բացարձակապես բոլոր հատկանիշները։ Եվ դրա համար էլ մարդը մեզ համարում է իր իշխանությունը եւ նույնիսկ եթե չհամարի, այսինքն դա փաստ է, համարելու բան չկա։ Պարոն վարչապետ, 2000-ականներին ձեր գործունեության բերումով կհիշեք։ Քոչարյանը ամիսներով որևէ միջոցառման, որևէ տեղ չէր լինել, հիշում եք։ Սերժն էլ։ Մենակ հայլուրով էին։ Չէ, չէ, նույնիսկ դրանով չէ, ինքը որևէ միջոցառման չէր մասնակցում։ Բայց դնար ո՞րն է մասնակցել։ Հաճելի չէր մարդկանց հետ այդքան։ Այո, վերջերս ասաց։ Մարդը բացահայտ ասաց, որ ինձ, գիտեք, ինձ հաճելի է։ Դե այդ լավատեսական նոտայի վրա եկեք գնանք, շարունակենք մարդկանց հետ շփվել։ Ստենդափերը վրաց Հայաստանում ավելի հեշտ է վարչապետի վրա, քան տաքսիստի մոտ, տաքսիստը կգտնի, ասում է, Ես կազմակերպ Ասում է տաքսիստը ինչ կանի։ Տաքսիստը կգտնի ինքը, տեղը դիմանա կգտնի քեզ մի բան կանի, բայց վարչապետը չէ, դե ավելի հեշտ է վարչապետի վրա հումորներ անենք։ Քարտեզ տվեք։ Քարտեզ։ Ժողովուրդ, մենք ներսը դավադրաբար սուրճ էինք խմում, ձեզնից թաքուն։ Ես եմ շնա։ Քարտեզով չունի։ Երեխեք, մի-մի հատ էլի։ Ով չունի քարտեզ։ Ով չունի։ Ժողովուրդ ջան, նկարվելը շատ ժամանակ ա խլում, ահա որ շատ, քեզ տվել եմ քարտեզ։